Ice Beasts sme gut api vera darce. Шутара. Антрадем шутваници. Аз иде нем барка нисти. Чем си им кализе? Чем си им кализе? Барка нисари. Апе мят ми варкян геру гене мят порцен кен оки кебан сахтенак нормала. Ес гидим ко порцела. Раунд 1. Файт. Чё? Всё? Я сискасан. Эй, тхапир мя анкамец, а? Ah, tu connais? Bierk. Oh. Oh, ikon. Ah, bak tu verit zara şans. Abi onu şart atalım. Gölgül kez varken de, kez varken de şu zıran boş mek varken. Round 2, fight! Voy! Ve vond! Dav! Я спасся. Куда дам? Ой, я скоро. Мерси, туара. Та бъйте се стари мекем харме, аз не трябва да бъде. А? Иши, ара. Сладки е с тук. Ара бъдете вин, че сме ацрелем от Дуса Екебор. Sub-Zero. New Cyber. Ара ко горце чи? Ес ко нема мя пара, мя то наднакано пешни чи. А ес хамат, ара морцел ес хаги масте. Март хаджик биди сха стан, ара. Е, сад ки урем. Неро. Ох, ты волков чхапи. Да лестрика инчитер, да? Да лестиара. Четки вон цем зубрита, да стал варит. Чутки си. Супер е си, ара. Еле са ханги. Сопс. Са ханги гиди, ара. Ой, ку, комбус. Аз е кусен цета кикида, ара.
Anam, çi? Neyse, turnir neyin ayın? Deyron bu rahat değil saat kısmı. Oraya Deyron'a da yetiş kalmadı. Çe, Deyron'a çe. İnç her ara. Ha, yani kestereyim hanım. Ha, inç hem asmı göstereyim ayın. İnç asmı göstereyim. Mane, ara Deborah ne? Ha Deborah ne? Çeker hangi Deborah? Ha Sardin. Dark Cotton War Camp. Orayı titiz paratı mı ara? Ha bak işte ara, uşat ki çurona tanım, bu tiranı vray çot ki asık dıracı tanes apay. Urdis kapımız yogalas hiç yer karayt, bu kap tebere ban. Ha bak. David mi atmış? Ora kto pokabel uje red cast team poke. Hadi asın kara, arası çarut kagatamayızı. Ha burda basın kesiz kaga çöp kagatamayızın kes. Kes kaga, boyu seti cüncelim. Akbel, nesli mi ki soğur ikon? Okyon, içi hamur. Bu işler çırpleti. Abi çitay mı kırdın? Çitay mı? Ne artık atacağım uğraş. Daha da aşk. Çayırı var ki şerçelik burada marjum var. Esa var esi ara. Ara çok ki Sonic Fox'in daha çok sound hingatiz mi had boy karem. Yeset kan çem uğraş na iş kan kez. Tasa uzara xarel uzara. Tu Sonic Fox'in lasa karas mi had kapes eto doğru. Abyc net smart face kırın, vur es kahve kahvema tarin mi anca? Abyc net smart face kırın, vur es kahve kahvema tarin mi anca? Abyc net smart face kırın, vur es kahve kahvema tarin mi anca? Abyc net smart face kırın, vur es kahve kahvema tarin mi anca? Abyc net smart face kırın, vur es Çem kavum. Yine o çem kavum. Round 2. Fight. Yani şey ay ay zubri tala tavara zubur. Orası hiç komik bir tavır. Sofus hiç komik bir kere. Asa bu lan. Ciddi kapçı mı yara? Ha, comeback are? Comeback'ı f***. Final round, fight! Hahaha, comeback! What a comeback?
հետա է մը։ Արա իմանայ։ Արա այդ իմանայ ներքևս առուսը չի կպնում, սերյակ կմտնի։ Հայանի իշկ ապիտություն է սանում արա։ Դե դաժե ես երսուն տարում չես կարում է մտնալիտի անես, բարջ չես։ Պատնակն ոպշնի։ Ինչպես է որ պուլտը սնգավ գետին խերոցս կապել էի բա։ Չնգավ գետին, դու խփիր ջարդիր, որ քեզ կրում էի։ Ես հետո այդ պուլտը 6000-ով ծախեցի մի հատ տղու վրա, մի փոխու նասրած։ Լավ, նիսու։ Խոչի ճիշտ։ Դավո, եթե դու չես մտնում։ Ապեսի վերջի խաղն ես էլի։ Էս քի չեմ անում ես գյուտը։ Չրայ ռայ ու ֆայր գոդ։ Բանի լկավ։ Միշտ դա է չոքես։ Մամա կարդաք դու։ FIFA, ջոգինի շկապուներ ստա էտի։ FIFA-ը պուլ տարա։ Հա, պիս մեջ 100 գիգ թերապետ։ Պոմպիս մեջ 100 գիգ թերապետ վրաս։ Ես ամ ջրաս։ Արա չէ ժողում, որ չեմ խաղում։ Հա, լավ, զայրես որ շատ անմալ կարդա թերապետ։ Ահ լավ։ Արդեն MK1-ին եմ սովոր, էս եմ չեմ։ Տոպա։ Տոպա ո՞րն է, ասենք Sonic-ը զանգում սերիա կարծում։ Ուի։ Մեկ։ Չմեր արա արա սիկա։ Այ լուծում եմ վրեն ու մեռնում է։ Սղալույա էշի պես։ Ահա էս ասի սղում ավ։ Այդ շան խաղը նայի դու սղմելա։ Round 2 fight։ Բեկ։ Ոխ։ Ոխ։ Չի ազ։ Ոխ։ Final round, fight! Тряпка. Это из тренера. Գիտես ինչն եմ ցինում, որ ես կարող տարիներով չխաղամ ու գամ քեզ կրեմ։ Դու ինձ կրեցիր մի հատիկ, այնի ասենք պա ոչ։ Կապչունի, կապչունի, Արլախ Ջեյդով ես խաղում։ Կապչունի։ Ուի, շատ։ Մի ստեղ պատճառաբանություն ես։ Կապ ունի, ապե դու 0 ես ու քակես։ Մերա։ Ախպրես դու տոպ ես, բրցան, բայց դու ես խաղում։ 0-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 0
իսկ կյանքում չես գրել։ Ինչ կապ ունի։ Round 1. Fight. Գրելը մնում է գրել։ Պոպ պոպ։ Ես էլ եմ քանով հերս եկա։ Չի կարա։ Դե հետա
Արի, արի, տեղը։ Այ դա ձենը կդրվավ, գժվավ ինչա կարել եմ նայի։ Հա? Չարի, հա? Ավե շարի։ Նենա իմա մի ռաունդ ավե գալ է հելվոր։ Հանա շատ պրիցկազույ միա, ջոգում ես դա։ Անիշ մեղ ես դու արել, դե աբիժնի կարել վերջում վատալ արեց։ Դաղտես են ես մերացի վատալ անել վերջում։ Մեղ ես արա, գնա բուզի ոգի կար։ Ավ չիշտ գնա խաղալ սողեր, որ մակարդակը ես մնացելա։ Հերանդ մի բաց է։ Ոս աստարի առաջ էր խաղում նենց իմա, ան մակարդակ է։ Ես գոնը չեմ ուտում նարան է, արես կարամ, այդ համ մերնը մեն աշխարից հետըտ մի ձերով խաղամ, մեկան նույն ձև ես խաղամ։ Այ՞ ախպերս, բայց տարյավ Հառա, ոտարա։ Գարլախ վուտբոլը տենց է, չէ, 10 ժամ մենակ երկու գանդուն թիմ են դզում։ Նայ, նա, վիճը կրել եմ գժվելան է։ Հառա, ես չես, արա։ Արա, նկայնի, հանի խաղում եք, հելը ուրա գերասիկը։ Հաբուչին, այդ պորնիքի զզվելի կուրտը։ Ուրա Արա ես ես 10 մետրի միա կոմբո էր անում, դա ու կբերնես։ Գերասս լավն է որը։ Դե ասի է։ Գնա հերվիս կոմբո արա, ապետ ավանքը պետ։ Գնա պուլտը դիտ։ Round 2, fight! Up and up, so he left. Your soul will never rest. Nay, hell, I'm up and I can't help. Pratic, I'm not sure. Lemon, I'm not bad. Up and up, hell, I reckon. Ինչ ասեմ։